Մեղադրյալին կալանքի տակ պահելու ժամկետը հաշվվում է ձերբակալելի սանձին փաստացի արգելանքի վերցնելու պահից, իսկ եթե նա չի ձերբակալվել, ապա այդ խափանման միջոց ընտրելու մասին դատանի որոշումը կատարելու պահից։ Կալանքի տակ պահելու ժամկետի մեջ հաշվակցվում է այն ժամանակը, երբ անձը գտնվել է։ Առաջին՝ արգելանքի տակ, նրան ձերբակալելիս և կալանավորելիս, երկրորդ՝ բժշկական հաստատությունում քրեական վարույթն իրականացնող մարմնի որոշմամբ հիվանդանոցային փորձաքնություն, ինչպես նաև քրեական գործով վարույթի ընթացքում հայտնաբերված ժամանակավոր հիվանդագին հոգեկան խանգարումից բուժում անցնելու ընթացքում, այդ թվում կասկածյալի և մեղադրյալի նկատմամբ բժշկական բնույթի հարկադրական միջոցներ կիրառելիս։ Քրեական գործով միջդատական վարույթում կալանքի տակ պահելու առավելագույն ժամկետը չի կարող լինել 2 ամսից ավելի, բացառությամբ քրեադատավորական օրենքով նախատեսված դեպքերի։ Մասնավորապես, քրեական գործով միջդատական վարույթում, հաշվի առնելով գործի առանձնակի բարդությունը, դատարանի կողմից կալանքի տակ պահելու ժամկետը կարող է երկարացվել մինչև 6 ամիս, իսկ բացառիկ դեպքերում, երբ անձը մեղադրվում է ծանր կամ առանձնապես ծանր հանցագործություն կատարելու մեջ, մինչև 12 ամիս։ Մեղադրյալին կալանքի տակ պահելու ժամկետը երկարացնելու մասին որոշում կայացնելիս դատարանը կալանքի տակ պահելու ժամկետը երկարացնում է յուրաքանչյուր դեպքում 2 ամսից ոչ ավելի ժամանակով։ Քրեական գործով միջդատական վարույթում մեղադրյալին կալանքի տակ պահելու ժամկետը չի կարող գերազանցել։ Առաջին՝ 1 տարին, երկրորդ՝ մեղադրյալին վերագրվող հանցագործության համար քրեական օրենքով ազատազրկման նախատեսված առավելագույն ժամկետը, այն դեպքում, երբ նշված ժամկետը պակաս է 1 տարուց։ Քրեական գործով միջդատական վարույթում կալանքի տակ պահելու ժամկետը կասեցվում է այն օրը, երբ դատախազը քրեական գործն ուղարկում է դատարան կամ կալանավորումը որպես խափանման միջոց վերացվում է։ Դատարանում գործի քննության ընթացքում մեղադրյալին կալանքի տակ պահելու առավելագույն ժամկետ չի սահմանվում։